Hakan Kank. Kank'i mi etap? Որով սկսում են կապրել բոլորս։ Ոմանք դանում են անթերի, մինչ խոր սերություն, քանի որ սիրում և հարգում են միմյանց։ Ընտանիքում խելացի ամուսինը չի լինում բռնակալ, այլ սիրում և հարգում է իր կնոջը։ Իսկ ինը պետք է լինի ամուսո, առաքինի և հնազանդ։ Հա, ոմանք էլ խորը չդատելով, չհասկանալով դրա իմաստը, սկսում են թերանալ։ Դեռ չսկսած, կամ էլ արդեն կեսն անցած ճանապարհին։ Ասում են, որ հոգնել են, որ էլ չեն հասկանում միմյանց, որ էլ սեր չկա։ Բայց չէ, դա այդպես չէ, դա ընդամենը տրամադրվածություն է, որը կոչում ենք հիասթափություն։ Մինչև ամուսնական կյանքին անցնելը պետք է յուրաքանչյուրս մեզ հարց տանք, արդյոք պատրաստ են գնալ այդ քայլին։ Դիմանալ բազում դժվարությունների, հաղթահարել բազմաթիվ խոչընդոտներ, հարկավոր է խորը մտածել, լավ գիտակցելով հայտակա ծագող խնդիրների մասին։ Ճիշտ է, հիմա շատերդ կասեք, մտածել ենք սկզբում այդպես չէր, կարս էր և արգանք, հիմա չկա այդ ամենը, մեզ չէ, դա այդպես չէ, յուրաքանչյուրս սխալը պետք է մեր մեջ փնտրենք, հասկանալ և քաջ գիտակցել, որ մտնում ենք նոր կյանք, որտեղ որոշումներ սկսում ենք կայացնել հենց մենք, գովակիցների հետ միասին։ Մենք ենք որոշում, երբ և ում հետ, չէ որ ժամանակին բղավում ենք, որ սիրում ենք, մեզ պետք է այդ միությունը, իսկ հետո հասկանում, որ այն էլ չկա, սկսում ենք փնտրել մեկ ուրիշին, որը ըստ մեզ ավելի լավ կհասկանա, քան մեր ներկա կովակիցները, բայց չէ, եթե մեզանից յուրաքանչյուրս վերանայինք մեր քայլերը, ապա կարող ենք նույն սխալը թույլ տալ նաև մեր նոր կողակցի հետ հարաբերություններում։ Եվ ինչ պատահեց, մի վարկյան գոնե դուք ձեզ հարց տվել եք, թե որտեղ թերացակ, որն է պատճառը, չէ որ ընտանիք քանդելը շատ հեշտ է ցավոք, իսկ այ կառուցելն ահավոր բարդ է, ոչինչ այդպես չի վերջանում, ամուսինն ու կինը պետք է հարգեն միմյանց տեսակետներն ու նախասիրությունները, պետք է հասկանան, որ ամուսնական կյանքին վերջ տալու ցավ ենք պատճառում մեր այն կողակցին, որին ժամանակին սիրել ենք, հասել թեկուզ մի փոքր դժվարություն։ Երջանիկ ամուսնական կյանք սկսելու համար նախ պետք է ունենանք փոխադարձ հարգանք, սեր և փոխմբռնում, քանի որ առանց դրա ընտանիքը երկար կյանք չի ունենա։ Եթե ամուսինները ճիշտ կիրառեն այս գործոնները, ապա կունենան երջանիկ ամուսնական կյանք։ Ուրեմն յուրաքանչյուրս պետք է շատ խորը մտածել այդ լուրջ քայլի գնալու համար։ Իսկ եթե գնացել եք, ճանապարհի կեսից ետ կանգնելն ու փոխարինողներ գտնելը ուղղակի աններելի է։ Սիրենք և հարգենք մեզ և մեր կողակիցներին, և այդպես մեր ստեղծած ընտանիքները կլինեն հարատև և միջև խորցերություն։